Ողջույն աշխարհի ամենաջերմ եւ ամենաճաշակով հետևորդներին։ Թանկագիններս, ես վայելում էի մեր բակի արդեն գարնանային եղանակը, սակայն մեր բակը դեռ վերակահավորված չէ։ Այսօրվա վլոգը այդ մասին չի։ Մի քանի փոփոխություններ պետք է անենք բակում, դա առանց ձեզ բնականաբար չենք անելու։ Քիչ առաջ հեռախոսով խոսում էի Անդրանիկի հետ, ուզում էի հասկանալ, թե նա երբ կա որ ուտելիքը պատրաստ լինի։ Ասեց մտել եմ տնտեսական խանութ, կա ինչ որ բան, որ քեզ պետք է որ վերցնեմ։ Մազերի բալզամ էի խնդրել որ վերցնի, բայց պարզեցի, որ իրականում լիքը բաներ ա առել ինձ համար, շուտով կբերի ու կտեսնենք, թե ինչեր է գնել ինձ համար։ Իսկ մինչ այդ մենք միասին կպատրաստենք կոտլետներ եմ ցանկանում պատրաստել, հավի կրծքամիսով, նաև կարտոֆիլով կլոր գնդիկներ են խրթխրթան, արտակուստ խրթխրթան, ներսից շատ փափուկ։ Էնպես որ մինչ Անդրանիկը կգա ու կբերի այնինչ ինձ համար գնել է, մենք էլ միասին պատրաստենք ուտելիքները, գնացինք։ Միսը կտրատել եմ եւ ինչի համար եմ ուզում ոչ թե մսաղացով մանրացնել, այլ բլենդերով, քանի որ նախ սա վարքյաններ ա տևում, այդքան շատ մեծ քանակությամբ չի իմ ունեցած միսը, որ ես անհանգստանամ, վայ ոնց է այդքան է լինելու, մի քիչ է։ Եվ հետեւաբար սա բավական ու վարքյանների ընթացքում վերածում է հենց հյուսի, այնպես ինչպես որ պետք է լինի կոտլետի համար։ Հիմա այսպես միսը լցում եմ այստեղ։ Մի տեսակ մսաղացով գործողությունները իրականում ավելի երկար են տևում։ Սող ունեմ նաև մանրացված։ Ջարդում եմ 1 հատ ձու հենց բլենդերի մեջ։ Լցնում եմ աղը, սև պղպեղ։ Ունեմ այսպիսի համեմունք, որը նախատեսված է հենց կոտլետների համար, շատ քիչ քանակությամբ լցնում ենք նաև սա։ Շամիտ, որը սակայն չորացված վիճակում է։ Կարող եք փոխարինել ձեր ուզած կանաչիով, ինչպես նաև այն կարող է լինել լրիվ թառ վիճակում։ Ես այս տեսակ կանաչիներ լիքը ունեմ շնորհիվ տատիկիս, այդ պատճառով օգտագործում եմ մի փոքր ալյուր, շատ հաճախ կաթով թրջած հացիկով եմ սարքում, այս անգամ այսպես ենք անում, վերջ։ Հագում եմ կապարիչով։ Եվ սա թանկագիններս հիմա բլենդերով հարում ենք ու սարքում ենք հյուս։ Թանկագիններս ես ժամանակ պահեցի եւ այս զանգվածը ստանալու համար բլենդերով պահանջվեց ընդամենը 10 վայրկյան, 7-ից 10 վայրկյան եւ այն ամբողջությամբ համեմունքներով, ձվով, ամեն ինչով խառնվեց ու տեսեք բավականին պինդ է ամուր կոտլետի համար։ Եղել է դեպք, որ պատահական նկատել եմ, որ ձու չունեմ, բայց այս բլենդերը այնպես է միսը վերածում հյուսի, որ ձվի կարիքը պետք չի եղել կոտլետին պինդ պահելու համար ու իր գործն արել է։ Ահա եւ մեր կոտլետները։ Սա շատ փոքրիկ հավի կրծքամիս էր, այդ հավի վրայից կտրել հանել էի ու հիմա ինչպես տեսակ վերածվեց այսքան կոտլետների։ Նախքան սրանք կարմրացնելը մի հատ էլ անցնենք կարտոֆիլի գնդիկները պատրաստենք, հետո նոր միասին կտապակենք։ Այս ընթացքում ես դրել էի, որպեսզի խաշվեն կարտոֆիլները։ Հիմա ինձ որպեսզի հեշտ լինի աշխատել, կտեղափոխեմ այսպես մեծ տարայի մեջ։ Ահա, այսպիսի զանգված։ Այս ընթացքում քերիչով անցկացրել էի հալվող պանիր, լցնում ենք աղ, սև պղպեղ, մի քիչ պաքսիմատ, որ ներսից էլ խրթխրթան լինի։ Ու նաև այսպիսի համեմունք ունեմ, որը իր մեջ բանջարեղեններ է տարբեր պարունակում, շատ քիչ քանակությամբ, շատ չենք հա, սուր հոտ ունի, քիչ քանակությամբ նաև սա։ Շատ տակա։ Սա էլ կարտոֆիլի գնդիկները իմիջիայլոց ասեմ իմանաք, որ քանի որ իր մեջ հալվող պանիր է ներառվում, այնքան հեշտ է իրան կառավարելը, ոնց որ կավով, ասենց ինչ որ, այսինքն տենց տհաճություն չի, էլի կպնի մատերին հնարավոր չի լինի։ Այս մեր գնդիկները, չնայած ես արդեն թեթև թաթախել եմ պաքսիմատի մեջ, բայց մեզ պետք է որ իր վրա հաստ կեղև պատի, որպեսզի կարտոֆիլը չփխլվի, հա, պատյան ենք ոնց որ սարքում։ Դրա համար ամեն գնդիկը հատ-հատ թաթախում ենք մի հատ ձևի մեջ, պաքսիմատի մեջ, մի հատ էլ ձվի մեջ, մի հատ էլ պաքսիմատի մեջ ու նոր տապակում ենք։ Տեսեք, ես ամբողջությամբ իհարկե չսարքեցի, քանի որ Անդրանիկը ուշ երեկոյան է գալու, ուզում եմ որ իր համար թարմ լինի։ Սա արդեն կոտլետն է, որը կարծում եմ ձեզ համար տենց նորություն չի, պարզա, այսենց շատ հյութալի, շատ համեղ կոտլետներ են։
Դա իմ բազմիցս փորձած բաղադրած եմ, այնպես որ չեմ զարմանում։ Սա էլ մի հատ կարտոֆիլը, ահա այսպես կտրատում ենք, մեջը այսեն, օй, պանրի բույրը արդեն հասավ ինձ։ Նայեք, մեջը այսենց փափուկ, եւ սա էլ սոուսներ, որոնցով կարելի ուտել։ Այնպես որ փորձեք, շատ համեղ կլինի։ Անդրանիկը Վահանին գիրք է բերել։ Որ Վահանը նայի, քան որ վերջին շրջանում Վահանը մեծ սեր ունի պատկերազարդ գրքերի հետ։ Շոգ եւ ցուրտ, Էսի ես պետք է իր հետ նստեմ, բան անենք էլի։ Վահո, նոյի, քո սիրած էջն է, քո սիրած կոսմոս։ Հա, տղես, տիեզերքն է։ Մոլորակները նայի։ Լավն են, չէ՞, միասին կնայենք։ Արի գնանք դիվանին նայենք, գաս։ Վոհոն մեքենաները ինքնաթիռ, ռոթապարիկ, ինչ լավն են։ Էս պետքա նստենք իրար հետ թեմա առ թեմա ուսումնասիրենք։ Վերջին շրջանում Վահանին այնքան գիրք եմ առել, դե որտեղ նկատել եմ, որ շատ է հավանում, որ երևի իմ ամբողջ աշխատածը դառնում է գիրք։ Կտանենք մանրամասն կուսումնասիրենք։ Ամենքի ջերը մի բան տանցա, եկել նկարի։ Այ վերրեմ քելյան ծոտել քեյսը թավը տավեն, հանգիստը լետքո բերը թևերին հանգստի վերը։ Ասա բանանի մեջ, շատ ուղեղ կարին բանա պարունակի, ու մարդ պետքա հաճախակի բանան ուտի։ Ես էլի, իմ դեսերտի մեջ հիմնականում դա բանան ու կատնաշոռ է մեծամասն։ 4, 5, 6, 7, 8, 9, 10. Դե ինչ թանկագիններս եկավ վերջապես այդ պահը, այսենց տոպրակով զուգագուլպաներ, 4 հատ, մեկը 15 դեն, մեկը 20 դեն, և երկուսը արդեն մեկը 20 դեն, մեկը 8 դեն, այսենց։ Շատ լնի քիչ չլնի վիճակն է Անդրանիկի մոտ։ Մազերի դիմակ, սրանից կանաչ տուփովներ Անդրանիկը գնել վերջերս, եւ ինչպես իմ հետևորդները ասել էին, որ շատ լավն է լինելու, դա եւս շատ լավն է, շատ գոհ եմ, ասեմ ավելին, դա էլ չկա, արդեն նենց օգտագործեցի, տեսնենք սա, օй, յոգուրտի բույր ունի, անկեղծ եմ ասում։ Ուրեմն բերել է շամպուն եւ կոնդիցիոներ, զանգել է ինձ խանութից ու ասում է Մարիամ, ասում է, այդ շամպուն կոնդիցիոները, էդի նույն բալզամն է, ասում չէ, անդ, այդ լրիվ ուրիշ բան է։ Մի խոսքով, վերջը, քանի որ չէր կարողացել կողմնորոշել, որոշել է բերել սա, բայց բավականին ծավալուն է, 800 մլի։ Ու ոյ, էսի ոնց նկարագրեմ, թե ինչ բույր ունի, բայց ինչ որ ավելի տղամարդու շամպունի բույր ունի, ինչը ճիշտն է ասեմ, որը ինձ շատ է դուր գալիս, ես առասարակ տղամարդու շամպունները, տղամարդու օծանելիքները ավելի շատ եմ սիրում, քան կանացի, ինչը ճիշտն է ասեմ։ Եվ տեսնենք, թե սա արդեն ինչպիսին կլինի։ Սրա այս մարմնի գելը դեռ չեմ հասցրել օգտագործեմ, որովհետև լիքը մարմնի գելեր ունեի, բայց կամաց հերթը հասնում է սրան, այս նույն ֆիրման է։ Էլի նույն էս բրենդի, ինչպես տեսնում եք, սա ինչ է, սա մենակ կոնդիցիոներ է, մազերի կոնդիցիոներ է, աչքից բալզամ անդոն տենց էլ չի գնել և գնել է մազերի կոնդիցիոներ։ Ես ինչ բույր է, ուզում եմ հասկանամ, ոտով եղևնիներ, ոնց էլ չլինի, տոնածառի համար ձեր տունը բերած կլինեք, հատկապես այն թվերին, երբ ծառահատմանը ոչ մեկ շանտեղ չէր դնում։ Այ այդ տոնածառի բույրից ունի։ Ահա, սա ինչ է։ Հա, լոգանքի գել, սա։ Վայ, անդը ուզում եմ հասկանամ բիզնեսը, որ սրանք վերավաճառի ինչ կլինի, ամեն մեկը մի քանի 100 դրամ թանկ։ Օ, ես էլ վերջնա, ось ինչքան եմ ես սիրում բույրեր հորգելի հետևորդներ ջան։ Սա էլ մարմնի գել, փաստորեն։
Այո, Անդրանիկը ինձ փաստորեն մազերի բալզամ այդպես էլ չի բերել, փոխարենը բերել լիքը կոնդիցիոներներ եւ մարմնի գելեր, բայց ոչինչ։ Շատ շնորհակալ ենք։ Չգիտեմ ինչու Անդրանիկի մտքով անցել է գնապիտակնել հետը կարժատվել բերելա տուն։ Ձիթապտղի դեմքի կրեմ հակակնճիռային 30+։ Ես զգում եմ, որ առաջիկա նվերների շարքում ճշման ապարատ է լինելու։ Ահագին մեծ տուփի մեջ այդպիսի փոքրիկ տարողությամբ կրեմ է։ Օй, շատ նուրբ տեքստուրա ունի, շատ։ Լավն է։ Լավ։ Օգտագործենք ընթացքում պարզ կդառնա։ Իմ նոր տոնայինը վերջերս ինձ մի փոքր տխրացրեց, որովհետև պահի տակ սենց թեփ-թեփ է կանգնում։ Ես մեկ մտածեցի, իսկ կարող է իր տակի սնուցող կրեմն է շատ ծանր դրա համար է, տենց փոխեցի, տեսա չէ, ինձ համար բերել է նոր տոնային կրեմ, իմ մշտականը Էվելինը, որ 1000 տարի է օգտագործում եմ, մի խոսք է, որ ասում են փորձած թանը անփորձ մածունից լավ է, հիմա այս լրիվ այդ վիճակն է, որ ես դժվարությամբ եմ առհասարակ տոնայինից տոնային փոխվում, նույնությամբ օրինակ, եթե ունեմ ինձ վարսահարդար, մատնահարդար, չգիտեմ, օգտվում եմ ինչ-որ մի ծառայությունից ու գոհ եմ, այլ փորձարկումներ, փոփոխություններ չեմ անում։ Նայեք, 25 համարն է սա։ 0.5-ը շատ ավելի բաց է, մի քիչ հիմա ինձ դուր է գալիս մի թեթև ավելի ոչ այդքան բաց։ Բերել է իր համար եւ ինձ համար ատամի խոզանակներ։ Նաեւ ատամի մածուկ։ Սրանից էլի ունեցել ենք, շատ գոհ ենք։ Իմիջիայլոց ես իրենց ատամի խոզանակներն եմ շատ սիրում, միշտ եմ օգտագործում, այս անգամ Անդոն OLB չէ դա։ Չէ, ուրիշ բան է բերել։ Այսենց ատամի մածուկ։ Շատ շնորհակալ եմ Անդրանիկին այս հաճելի նվերների համար։ Ես շատ եմ սիրում ստանալ նման նվերներ եւ ինչքան շատ այնքան իմ համար ավելի լավ։ Մի խոսքով սա էլ նվեր։ Ժողովուրդ, ուրեմն մինչ ես ընթացքում ես ձեր հետ բլբլում էի, ինձ հասավ նաև ականջակալներ, որոնք պատվիրել էի մամայիս համար։ Այս տեսակ մեծոտ ականջակալները իրականում չի գլուխ ցավացնում, ականջի թմկաթաղանթը այդքան էլ չի վնասում ու պատվիրել եմ, որ երբ որ ես գնամ Վարդենիս կամ կարողա մաման գա, տամ մամային, հələ բացենք տեսնենք։ Ոյ, որակը ստուգեցի, բավականին լավն է, հարմար է, որպես ոչ պրոֆեսիոնալ ականջակալներ, հա, ամենօրյա մշտական օգտագործում, բավականին լավն է։ Արդեն ընթացքում, էսի կարծեմ պտտվում էր, սենց, հա, սխալ դրեցի, այսենց պտտվում է ու կարամ գնել այսենց։ Նաև Անդրանիկը այսենց ախորժելի տորթ է բերել, լավ իմանալով հանդերձ, որ ես քաղցրից խուսափում եմ։ Ահա, որպեսզի հիմա մենք ընտանյոք հանդերձ Նայ, չում ես գալիս ես երկու Իր արջուկին համար ենք Անդոն ուրեմն մոմ ա բերել, ասում եմ մոմ փուչիկ ա բերել, 0 է այդ փուչիկը ինչպես տեսնում եք, քանի որ ոչ մեկի ծնունդն էլ չի, Վահանն որոշել է, որ արջուկի 0 տարեկանն է եւ ինչպես տեսնում եք Թարս ես հա Ահա Վահան, անջատվեց Վահանը Ինչ ասեց? Անջատվեց Քոքի է զրն, հաչինք է կապալ Նորա, մաչիրյալն է Դե հարգելի հետևորդներ, այսքանով ձեզ ասենք ստեսություն Մենք գնանք վայելենք օրվա ավարտը արդեն միասին Իսկ մենք կհանդիպենք շատ շուտով հերթական առօրյա գեղեցիկ վլոգով Հաջող Հաջող